Համասը բաց է թողել գերիների առաջին խմբին, Գազայի հատվածից Իսրայելը տեղափոխվել 24 պատանդ, իսրայելցիներ եւ օտարերկրյա քաղաքացիներ։ Հրեական պետությանը փոխանցված պատանդների թվում Միացյալ Նահանգների քաղաքացիներ չեն եղել։ Ջո Բայդենը հայտարարել է, որ տեղյակ չէ, երբ հնարավոր կլինի նրանց վերադարձնել գերությունից։ Սպիտակ տան ղեկավարը նաեւ կարծիք է հայտնել, որ Գազայի հատվածում հրադադարի երկարաձգման իրական հնարավորություն կա։ Լրատվամիջոցները գրում են, որ իսրայելական բանտերից էլ ազատ է արձակվել 39 պաղեստինցի, 24 կին եւ 15 դեռահաս։ ՑՀԼ-ը հայտնել է, պայմանավորվածություն է ձեռք բերվել գերիների երկրորդ խմբի փոխանակման մասին։ Ակնկալվում էր, որ Համասը կազատի ևս 13 պատանդի, Իսրայելի բանտերում պահվող 39 անձի դիմաց։ Սակայն Համասը հայտարարել է, որ փոխանակումը հետաձգվում է։ Իսրայելական կողմի տվյալով այժմ Գազայի հատվածում 200-ից ավելի գերի կա։ Իսրայելի բանակը նաև հայտարարել է, որ զինվորականները չեն լքել Գազայի հատվածի դիրքերը եւ առաջիկայում կպատրաստվեն հումանիտար դադարից հետո ռազմական գործողությունների վերսկսմանը։ Առայժմ Իսրայելը չի բացառում, որ հրադադարը կարող է երկարաձգվել, եթե գերիների փոխանակումը շարունակվի։ Իսրայելական կողմը տեղեկացրել է, որ չնայած հայտարարված հրադադարին, երկրում օթային ռմբակոծության ազդանշաններ են հնչել։ ՑՀԼ-ը հայտնել է Լիբանանի տարածքից արձակված հրթիռի խոցման մասին։ ԶԼՄ-ների տվյալով պայթյուններ են լսվել նաև Գազայի հատվածում։ Մինչ այդ հրադադարի մասին պայմանավորվածության շրջանակում Եգիպտոսի Ռաֆա հանցագետով Գազայի հատված հումանիտար բեռներ, ինչպես նաև վառելիք և կենցաղային գազ է տեղափոխվել, որոնց շնորհիվ հնարավոր կլինի վերագործարկել կենսական կարևորությունը ենթակառուցվածքները, այդ թվում բուժհաստատությունները։ Լոնդոնում տասնյակ հազարավոր ցուցարարներ հակաիսրայելական բողոքի ակցիա են անցկացրել, քաղաքացիները կոչ են արել երկարաժամկետ հրադադար հաստատել Գազայի հատվածում։ Ռոյթերզի տվյալով Միացյալ Թագավորության մայրաքաղաքի ոստիկանությունը նախազգուշացրել է, բերման կենթարկեն ռասիստական կոչեր անող ցուցարարներին, ըստ ԶԼՄ-ների արդեն կան ձերբակալվածներ։ Գազայի հատվածում հոկտեմբերի 7-ի էսկալացիայից ի վեր Լոնդոնում պարբերաբար զանգվածային ակցիաներ են անցնում։ Բողոքի ցույցեր են եղել նաև Ֆրանկֆուրտում։ Ուկրաինական կողմը հայտնել է, որ այս գիշեր ռուսական ուժերը ռեկորդային թվով անօթաչու թռչող սարքեր են արձակել։ Հիմնական թիրախը եղել է Կիևը։ Երկրի զինված ուժերի տվյալով Ուկրաինայի երկնքում տասնյակաթասներ են խոցվել, այդ թվում Սումիում և Չեռնիգովում։ Էներգետիկայի նախարարությունը հայտնել է, որ Կիևում 120-ից ավելի հաստատություն և բնակելի շինություն հոսանքազրկվել է, կան տուժածներ և ավերածություններ։ Ուկրաինական տարածքների հրթիռակոծությանն է անդրադարձել Վոլոդիմիր Զելենսկին։ Պարենային անվտանգության հարցերով գագաթնաժողովից հետո Շվեյցարիայի և Լատվիայի նախագահների ու Լիտվայի վարչապետի հետ համատեղ մամուլի ասուլիսում նա հայտարարել է, որ Ուկրաինայում այսօր օթային տագնապը տևել է 6 ժամ, ինչը նրա խոսքով ապացուցում է, անվտանգության ապահովման մասին Ռուսաստանի խոսքերն իրականությանը չեն համապատասխանում։ Ուկրաինայում կան քաղաքներ, որտեղ հակաօթային պաշտպանության հետ լուրջ խնդիրներ կան, ասել է Զելենսկին, հավելել՝ Կիևը միջազգային հանրության օգնության կարիքն ունի։ Նա կոչ է արել խստացնել Մոսկվայի դեմ պատժամիջոցները։ ԶԼՄ-ները գրում են, որ ասուլիսի ընթացքում օթային տագնապ է հնչել, ինչից հետո պաշտոնյաները ստիպված են եղել հեռանալ և թաքնվել ապաստան։ 2022 թվականի գարնանը Ռուսաստանը խոստացել էր դադարեցնել լայնամասշտաբ պատերազմն Ուկրաինայում, եթե Կիևը համաձայնի հրաժարվել ՆԱՏՕ-ին անդամակցելուց, հայտարարել է Ուկրաինայի Գերագույն Ռադայի ժողովրդի ծառախմբակցության ղեկավարը։ Դավիթ Արախամյայի խոսքով Մոսկվայի գլխավոր նպատակն Ուկրաինան չեզոք պետության կարգավիճակում տեսնելն էր, սակայն դա հավանական սցենար չէր։ Նախ Եվրատլանտյան ինտեգրումն ամրագրված է Ուկրաինայի սահմանադրությամբ, երկրորդ՝ Ռուսաստանի հանդեպ վստահություն չունենք։ Մենք չենք կարող ինչ-որ բան ստորագրել ու հետ գնալ, նրանք կարող էին պատրաստվել ու ավելի առաջ գալ, նշել է պատգամավորը։ Նա հավելել է, որ Ուկրաինայի ռազմական և քաղաքական ղեկավարությունը հանդես է գալիս կռիվը շարունակելու օգտին։ Արխամյայի խոսքով հիմա բանակցելու համար լավագույն ժամանակը չէ, իսկ բացի լիակատար հաղթանակից ցանկացած այլ պայմանավորվածություն պետք է դրվի հանրաքվեի։ Արխամյան կարծիք է հայտնել, որ Ռուսաստանը պատրաստ է և ցանկանում է բանակցել, սակայն սպասում է Կիևի առաջարկին։ Պաշտոնյանը նաև հայտնել է, որ 2024 թվականին Ուկրաինայում ընտրություններ չեն անցկացվի։ Ահաբեկչության դեմ պայքարի և ֆինանսական հետախուզության հարցերով Միացյալ Նահանգների ֆինանսների փոխնախարար Բրայան Նելսոնը հաջորդ շաբաթ կայցելի Թուրքիա, քննարկելու ռուսական կազմակերպությունների դեմ ամերիկյան պատժամիջոցները, հայտնել է Bloomberg-ը ՎԿ-ի կոչելով իր աղբյուրները։ Գործակալության տվյալով նա Թուրքիային կխնդրի հետևել ռուսական մի շարք կազմակերպությունների և Համասի ֆինանսական գործունեության դեմ Միացյալ Նահանգների պատժամիջոցներին։ Ավելի վաղ Վաշինգտոնը պատժամիջոցներ էր սահմանել շուրջ 1 տասնյակ թուրքական ընկերությունների և ֆիզիկական անձանց դեմ, սահմանափակումները շրջանցելու ծում Ռուսաստանին օգնելու համար։ Դիանա Գասպարյան, Լուրեր։